Othniel per med Jesus Christos. Amen. Heil mer, wo held inses, surt jerici anunco, jegesce arcaiut iunco, jericin gamak covorbes herdinas everdri. Shats mer hanabazort, dur mezaisort, jefto mezes pardis mer, vorbes je mek tong merot spardabanats, Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիա իչարե, զիքո է արքայություն, եւ զորություն, եւ փառք հավիտյանս ամեն, ըսա մոսերքությունս եւ զաղաչանս, ընկալցի մարդասերն Աստված, ի հաճույս բարերար կամաց հյուրոց, մեր մեղացն եւ մեր բազում անցանաց ընդողություն շնորհեսցե, իչարյաց փրկեսցե, Իմեղաց պահեսցե, եւ նմա փառք հավիտյանս ամեն։ Մեղավորներին ապաշխարության կանչելու կանոն։ Առաջաբան։ Ժամանակը հասել է եւ մոտեցել է Աստծո արքայությունը, ապաշխարեցեք եւ հավատացեք ավետարանին։ Մարկոս Ա15։ Տեր Իսուս Քրիստոս իր անձնական օրինակով հստակորեն շեշտեց մկրտությամբ վերստին ծնվելու և Աստծո հետ հոգևոր նոր կյանք սկսելու կարևորությունը։ Տիրոջ նախակարապետ Հովանես Մկրտիչը ժողովրդին մկրտության կանչելով ապաշխարության կոչ է անում, որպեսզի մարդիկ սուրբ սրտով և մաքուր մտքով մերձենան Աստծուն։ Եդեմական պարտեզում նախահայր Ադամի Աստծո խոսքի հանդեպ մեղանչումով Մարդկային բնության մեջ շեղում առաջացավ Աստծո կամքից դեպի մարդու անձնական եսակենտրոնություն։ Այս երևույթն է, որ քայլ առ քայլ մարդուն հեռացնում է իր իսկ արարչից, ինչը նշանակում է նաև իր ինքնատիպ, իր սկզբնատիպ էությունից։ Սուրբ գրքի աստվածադիր պատվիրանները գլխավորապես նպատակ են հետապնդում վերականգնել մարդ աստվածարաբերության խզումը, ինչը մեծապես պետք է վերականգնի մարդ և առողջ բարոյական հարաբերությունը եղբայրասիրության մեծ պատվիրանի կյանքի կոչմամբ։ Տերը ոչ մի մեղավորի կորչելը չի ցանկանում, այլ նրա սխալ ճանապարից դառնալը։ Վերականգնվելը ճշմարտության մեջ և արդարանալը, ինչպես նկարագրում է Եզեկիել մարգարեն։ Անօրենը, եթե հետ կանգնի իր գործած անօրենություններից ու պահի իմ բոլոր պատվիրանները, արդարություն գործի ու ողորմածություն անի, ապրելով ապրելու է ու չի մեռնելու։ Նրա գործած բոլոր մեղքերը, կատարած բոլոր աներևությունները չեն հիշվելու, այլ իր գործած արդարության համար նա ապրելու է, Եզեկիել Ժ21։ Անօրենը, եթե հետ կանգնի իր գործած անօրենություններից և պահի իմ բոլոր պատվիրանները, արդարություն գործի ու ողորմածություն անի, ապրելով ապրելու է ու չի մեռնելու։ Նրա գործած բոլոր մեղքերը, կատարված բոլոր աներևությունները չեն հիշվելու, այլ իր գործած արդարության համար նա ապրելու է։ Աստված յուրաքանչյուր մարդու իր իսկ առօրյայի մեջ անապաս հնարավորություն է տալիս իրեն տեսնելու, անդրադառնալու և ջանքեր գործադրելու, վերադառնալու մարդկային աստվածանման պատկերի նորոգմանը։ Ապաշխարությունը մեր առօրյայում աստվածային ուղենշած ճանապարհից շեղվելու գիտակցության անդրադարձն է։ Ապաշխարության արդյունքում ողորմած Աստված, տեսնելով մարդու դեպի ճշմարտության գիտությունը, ընդառաջ գնալու կամքն ու ջանքը, վերականգնում է առիչ և արարած հարաբերությունը և փրկության ճանապարհով առաջնորդում դեպի հոգևոր բանականության բարձր գիտակցական վիճակի։ Ապաշխարության խորհրդի կատարումով մարդն գիտակցաբար անդրադառնում և քննում է իր մեղքերը և զղջում, այնուհետև
պարտավորություն է զգում օծյալի արչև խոստովանելու գործած մեղքերը, որպեսզի հոգևոր հոր դարմանիչ հոգևոր դեղամիջոցներով կարողանա հատուցել և կատարելապես առողջանալ։ Ինգտակարանի անապաշխարության լավագույն պատումը Հովնան Մարգարեի քարոշության միջոցով նինվեացիների անօրենությունից դառնալը, զղջալն ու ապաշխարության մեջ մտնելն է, որի արդյունքում ապաշխարողներն արժանացան տիրոջ փրկությանը։ Ապաշխարությունն անհրաժեշտ է ամեն մարդու, այն առաջանում է նախ մեր խոկումների և խորհրդածությունների ժամանակ, երբ մտածելու և ինքնակնության առիթ ենք ունենում և մեր հոգու աչքերով զննում ենք մեր կյանքի ընթացքը մարդկային մեղքերից ազատելու և արթանալու համար, մեզ առաջին հերթին անհրաժեշտ է գիտակցել և ընդունել մեր մեղավոր լինելը, նախ պետք է ճանաչենք ճշմարտությունը, որպեսզի այն մեզ հնարավորություն տա ազատվելու մեղքից։ Հակառակ պարագայում մենք ինքնաարդարացման եղանակով անընդհատ կդոփենք միևնույն տեղում զղջման և ցավի գիտակցումը գործած մեղքի հանդեպ, վճռականորեն բերում է այլևս այն չկրկնելուն։ Երբ մենք անվերապահորեն վստահում ենք մեր տիրոջը փրկության արժանանալու հույսով, պետք է քայլի դիմենք, կանգնելով Աստծո օծյալի առջև և խոստովանելով մեր մեղքերը, անվերապահ հավատք ունենալով, որ փրկիչ Տերը քավության և թողության պետք է արժանացնի մեզ։ Խոստովանության հաջորդ քայլը գործած մեղքերի դիմաց որոշակի հատուցում տալն է, ինչպես հին ուխտում մեղքերի թողության համար զոհ էինք մատուցում, նա պետք է խոստովանի իր մեղքերը, տիրոջ նկատմամբ կատարած իր հանցանքների և գործած մեղքերի համար, թող զոհ մատուցի, կանան դրանով քաղություն պիտի տա նրա մեղքերին և նա թողություն պիտի ստանա, Ղևտացի 5։ Ապաշխարության նպատակը մեղավորին հոգեպես վերականգնելն ու արդարացնելն է մարդու և Աստծո առջև։ Ապաշխարել չի նշանակում հետ նայել ափսոսանքով, այլ մտահոգվելով խոտոր ընթացքի համար հույսով առաջ նայել մտածելու շտկված և ճիշտ կյանք ապրելու մասին։ Այս հնարավոր է, երբ մենք անվերապահ վստահություն ունենք, վստահություն ունենանք մեր միակ փրկիչ Հիսուս Քրիստոսի հանդեպ, ով մեր կյանքի լույսը և մեր հոգևոր պատերազմում հաղթանակն ու հարությունն է։ Սրբազան մեր եկեղեցին իր ծիսական կյանքում մեզ ամեն օր աղոթների ու շարականների, քարոզների ու սուրբգրային ընթերցումների միջոցով հիշեցնում է մեր մեղսական կյանքի մասին, սակայն ոչ թե ընկճելու մեզ խեղճության և թշվառության մեջ, այլ Աստծուն ծառայելու մեջ, առավել զգոն լինելու, սովորելու Աստծո խոսքի հանդեպ խոնարհ և ուշիմ ապրելու արվեստը։ Ահավասիկ այս աղոթագիրքը մեզ պետք է օգնի նորոգելու մեր և ամենատես Աստծո հարաբերությունը մեր կյանքում։ Պետք է օժանդակի վերագտնելու Աստուն և վերականգնելու նրա խոսքի պտուղները մեր առօրյայում։ Այն նախատեսված է խոստովան հայրերի և ապաշխարության մեջ գտնվող, ապաշխարության կարգի մեջ մտնող և գտնվող անձանց համար։ Մեղավորներին ապաշխարության կանչելու այս կանոնը վերցվել է մեծ կամ մայր Մաշտոցի 1807 թվականի Կոստանդնուպոլսի հրատարակությունից։ Մեր խոնար աղոթն է, որ սույն գրքույկը պատրաստողները ապրեն և գործեն Աստծո մեջ և նրանց գտնեն իրենց վարձատրությունը։ Մեր սրտաբուխ մաղթանքն է, որ ամեն ոք, ով կբացի այս աղոթագիրքը, հիշի այն պատրաստողներին և մեզ ընթանալու ապաշխարության ճանապարհով դեպի երկնքի արքայության
լույսի տեսության արժանանալու, հույսով հավատալու, որ Տերն իր սերը հավետ պետք է պահի ամենքիս կյանքում։ Վարդան Աբեղա Նավասարդյան։ Համառոտ խրատ ապաշխարողներին։ Ապաշխարողը պարտավոր է սրտաբեկ, սրտաթափ և սրտառուչ լինել մինչև իր մահվան օրը, և ընդեմ անիրավ մեղքերի դնել արդարությունը, ընդեմ ոխակալության սերը, ընդեմ ստության ճշմարտությունը, ընդեմ ձանձրության ժուշկալությունը, հանապազ եկեղեցի գնալ, աչքերն արտասուքներով, լեզուն առ Աստված աղոթներով, լսելիքը Աստծո պատվիրաններն ունկնդրելով և ձեռքերը աղքատներին ողորմելով։ Եվ այս է արդարության մեջ լինելը, որով խառնվում է սրբերի գնդերին, հրեշտակների թվին և որդեգրվում է երկնավոր հորը և դառնում երկնային արքայության ժառանգորդ, որին Տերը թող արժանացնի իր անվանը բոլոր հավատացողներին, ամեն։ Քահանան գիշերով ապաշխարության եկածներին տանում և կանգնեցնում է եկեղեցու դրան առջև իր աջ կողմում և ասում են 7 կուբղա սաղմոս ի թիվ. Օրնյալ մեր Տեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ թող լինի քո անունը, քո արքայությունը թող գա, քո կամքը թող լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է. Մեր հանապազորդի հացը տուր մեզ այսօր, և թող մեզ մեր պարտքերը, ինչպես և մենք ենք թողնում մեր պարտապաններին, և մի տար մեզ փորձության, այլ փրկիր մեզ ճարից, քանզի քոնն է արքայությունը և զորությունը և փառքը հավիտյանս, ամեն։ Սաղմոս 41. Ինչպես եղջերուն ջրի ակունքներին է փափագում, այնպես էլ ես քեզ եմ փափագում, ով Աստված, անձս ծարավ է քեզ, Աստված հզոր և կենդանի, երբ պիտի գամ ու երևամ քո առաջ, ով Աստված։ Գիշեր ցերեկ իմ արցունքներով սնվեցի, քանզի ամեն օր ինձ ասում էին, քո Աստված նուր է, դու հիշելիս անձս, դա հիշելիս անձս տարապում էր իմ ներսում, բայց քաջալերվում էի, որ պիտի մտնեմ Աստծո տան սքանչելի հարկի տակ ծնծության ու օրհնության ձայնով և ձայնով բարեբանության։ Արդ, ինչու ես տրտում անձիմ, կամ ինչու ես խրովեցնում ինձ, հուսա առ Աստված, խոստովանիր նրան իմ անձը, փրկողն Աստված է։ Անձն իմ խիստ խրովեց, դրա համար քեզ հիշեցի Հորդանի երկրից ու Հերմոնի փոքր սարից, խորխորատներից քեզ կանչեցի, քո սահանքների ձայնով, քո բոլոր կոհակներն ու ալիքներն անցան իմ վրայով։ Ցերեկը Տերն իր ողորմությունը հաստատեց, գիշերը նոր օրներգություն։ Ես աղոթում եմ Աստծուն իմ կյանքի համար։ Աստծուն ասացի, ինձ ընդունողը դու ես, ինչու մերժեցիր ինձ, ինչու տխուր լինեմ թշնամուս հալածանքի ժամանակ։ Երբ ոսկորներս փշրվեցին, թշնամիներն իմ նախատեցին ինձ ամեն օր ասելով, քո Աստվածն ուր է։ Արդ, ինչու ես տրտմում անձն իմ, կամ ինչու ես ինձ խրովեցնում, հուսա առ Աստված, խոստովանիր նրան իմ անձը, փրկողն Աստվածն է, փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։ Նաև խաղաղության համար աղաչենք Տիրոջը, ընդունիր, ապրեցրու և ողորմիր, օրհնություն և փառք հորը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։
Սաղմոս 56. Ողորմիր ինձ Աստված, ողորմիր ինձ, քանզի հույսս դրի քեզ վրա. Քո թևերի հովանուն պիտի ապավինեմ, մինչև անօրենությունն անցնի. Աղաղակեցի բարձրալ Աստծուն, իմ բարերար Աստծուն. Նա օգնություն ուղարկեց երկնքից և փրկեց ինձ, նախատելի դարձրեց ինձ ոտնա հարողներին. Աստված իր ողորմությունն ու ճշմարտությունն ուղարկեց և գազանների միջից ազատեց ինձ, մինչև ես խռովված ննջում էի. Մարդկանց որդիների ատամները զենք ու նետ են, իսկ նրանց լեզուները ինչպես սուր սուսեր. Բարձյալ ես դու երկնքում Աստված, և ողջ երկիրն է բռնել փառքը քո. Որոգայդ պատրաստեցին ոտքերիս համար, ընկճեցին ինձ, առջևս փոսփորեցին, բայց նրա մեջ իրենք ընկան. Պատրաստ է սիրտն իմ Աստված, պատրաստ է սիրտն իմ օրհնելու և սաղմոս երգելու քեզ իմ փառաբանությամբ. Արթնացիր փառք իմ, արթնացիր սաղմոսներով և օրհներգությամբ, սաղմոսներով և օրհներգությամբ, և ես կարթնանամ առավոտյան. Գողություն կմատուցեմ քեզ ժողովուրդների մեջ, Տեր, և ազգերի մեջ քեզ սաղմոս կերգեմ. Քո ողորմության մեծությունը հասավ մինչև երկինք, և քո ճշմարտությունը մինչև ամպերը. Բարձյալ ես դու երկնքում Աստված, և ողջ երկիրն է բռնել փառքը քո. Փառք Հորը և Որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից ամեն։ Նաև խաղաղության համար աղաչենք Տիրոջը, ընդունիր, ապրեցրու և ողորմիր, օրհնություն և փառք, Հորը և Որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից ամեն։ Սաղմոս 76. Իմ ձայնով ես Տիրոջը դիմեցի, իմ ձայնով դիմեցի Աստծուն, և նա նայեց ինձ. Նեղությանս օրերին Աստծուն փնտրեցի, ձեռքերս գիշերով պարզած նրա առջև և չխապվեցի. Անձս չէր ուզում մխիթարվել, հիշեցի Աստծուն և ուրախացա, երբ հառաչում էի, նվաղում էր հոգիս իմ մեջ. Աչքերն իմ բաց մնացին, գիշերվա պային խռովեցի և չխոսացի. Խորեցի հին օրերի մասին և վաղնջական տարիները հիշեցի. Գիշերը սրտիս հետ խոսեցի, հառաչելիս տառապում էր հոգիս իմ մեջ. Միթե հավետ մերժելու է Տերն ինձ, և այլևս չի շարունակելու բարեհաճ լինել, կամանդ միշտ զրկելու է ինձ իր ողորմությունից, և դադարեցնելու է խոսքն իր սերնդից սերունդ, կամ այլևս մոռանալու է Աստված գտալ ինձ, և բարկությամբ մերժելու է գտությունն իր։ Ասացի այժմ, հասկացա, սա է նորացած աչը բարձրալի, հիշեցի գործերը Տիրոջ, սկզբից հիշեցի սքանչելագործությունները նրա, մտաբերեցի գործերը քո բոլոր և քո ձեռակերտների մասին խորհեցի։ Աստված, քո ճանապարհները սրբության մեջ են, ով է մեծ Աստված, մեր Աստծու նման, դու ես հրաշարագործ Աստվածը, զորությունը ցույց տու իր քո ժողովրդին, բազուկովդ փրկեցիր քո ժողովրդին, Հակոբի և Հոսեփի որդիներին, քեզ տեսան ջրերն Աստված, տեսան քեզ ջրերն ու սոսկացին, և անդունդները խռովեցին հորդառատ ջրերի ձայնից, ամպերը ձայն տվեցին և քո նետերը սլացան, քո անվի որոտման ձայնից, երևացին քո փայլակները տիեզերքի և երկիրը խռովեց և դողաց,
քո ճանապարհները ծովում են շավիղներդ հորդառատ ջրերում, քո հետքերը չեն երևում քո ժողովրդին ոչխարների պես, առաջնորդեցիր Մովսեսի և Ահարոնի ձեռքով փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն այժմ և միշտ իր հավիտյանս հավիտենից, ամեն։ Նաև խաղաղության համար աղաչենք Տիրոջը, ընդունիր, ապրեցրու և ողորմիր օրհնություն և փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն այժմ և միշտ իր հավիտյանս հավիտենից, ամեն։ Սաղմոս 137. Գողություն պիտի մատուցեմ քեզ Տեր, իմ ամբողջ սրտով հրեշտակների առջև սաղմոս պիտի երգեմ քեզ, քանզի լսեցիր խոսքը բերանիս։ Պիտի երկրպագեմ Սուրբ տաճարիտ, երբ անվանդ գողություն պիտի մատուցեմ քո ողորմության և ճշմարտության համար, ամեն ինչում մեծ ցույց տվիր Սուրբ անունդ, որ օրը, որ քեզ ձայն տամ, իսկույն լսիր ինձ և բազմապատկիր զորությունները անձիս մեջ։ Գողություն պիտի մատուցեն քեզ աշխարհի բոլոր թագավորները, քանզի լսեցին քո բերանի խոսքերը և պիտի օրհնեն քո ճանապարհները։ Մեծ է փառքը Տիրոջ, բարձր է Տերը, նա տեսնում է խոնարհներին, իսկ բարձրամիտներին հեռվից ճանաչում։ Երբ անցնեմ նեղությունների միջով, դու կփրկես ինձ թշնամու զայրույթից, ձեռքդ կմեկնես և քո աչքը կփրկի ինձ, և Տերը կհատուցի իմ փոխարեն։ Տեր, քո ողորմությունը հավերժ է, ձեռքիդ գործերը մի անտեսիր, փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Նաև խաղաղության համար աղաչենք Տիրոջը, ընդունիր, ապրեցրու և ողորմիր օրհնություն և փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Սաղմոս 122. Աչքերս դեպի քեզ բարձրացրի Տեր, դու որ բնակում ես երկնքում, ինչպես ծառայի աչքերն իր Տիրոջ ձեռքին, ինչպես աղախնի աչքերն իր Տիրուհու ձեռքին, այնպես էլ մեր աչքերն ուղղված են քեզ Տեր, Աստված մեր, մինչև որ գտած մեզ։ Գտա մեզ Տեր, գտա մեզ, քանզի բազում արամարանքներ կրեցինք, մեր հոգիներն անչափ լցվեցին մեզ անպատվողների նախատինքներով և անբարտավանների անարգանքով, փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Նաև խաղաղության համար աղաչենք Տիրոջը, ընդունիր, ապրեցրու և ողորմիր օրհնություն և փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Սաղմոս 37. Տեր, քո զայրույթով մի անդիմանիր ինձ և քո բարգությամբ ինձ մի խրատիր, քանզի քո նետերն ինձ հարվածեցին և քո ձեռքն ինձ վրա ծանրացավ։ Մարմնից համար բուժում չկա քո բարգության երեսից, ոսկորներս հանգստություն չունեն իմ մեղքերի պատճառով։ Անօրենություններս գլխիցս վեր բարձրացան, սաստիկ վերան պես ծանրացան վրաս, վերքերն իմ նեխեցին և փտեցին անզգամությանս հետևանքով։ Տառապեցի ու խիստ խոնարվեցի, գիշեր ցերեկ շրջեցի վշտացած, քանզի անձս լցվեց տանջանքներով և մարմնիս համար բուժում չկա։ Չարչարվեցի և սաստիկ խոնար եղա, մռնչացի սրտիս հեծությունից, Տեր իմ, բոլոր ցանկությունները առջևդ են, և հառաչանքս չծածկվեց քեզնից, սիրտս խռովվեց իմ մեջ, և զորությունն իմ լքեց ինձ, աչքերիս մեջ լույսի նշույլ իսկ չմնաց, բարեկամներս և ընկերներս մոտեցան ու կանգնեցին իմ առջև, և մերձավորներս ինձնից հեռո մնացին։ Ինձ հետապնդողները բռնադատեցին ինձ, իմ դեմ չարիք նյութողները անօրենություն խոսեցին,
Եվ գիշեր ցերեկ նենգություն մտածեցին։ Իսկ ես դարձա ինչպես խուլ, որ չի լսում, ինչպես համար, որ բերանն իր չի բացում։ Ես դարձա ինչպես մարդ, որ չի լսում և որի բերանում խոսք չկա։ Ես հույսս քեզ վրա դրի, ով Տեր։ Դու կլսես ինձ, Տեր իմ Աստված, ասացի թող թշնամիները չծիծաղեն վրաս, երբ ոտքս սայթաքեց նրանք հոխորտացին իմ դեմ։ Ես պատրաստ եմ տանջանքների և իմ ցավերը միշտ առջևս են։ Կպատմեմ իմ անօրենությունները և կխորհեմ իմ մեղքերի մասին։ Բայց թշնամիներն իմ ողջ են և ավելի հզոր, քան ես, և բազմացել են նրանք, ովքեր հանիրավի ատում են ինձ, ովքեր ինձ չարությամբ հատուցեցին բարու փոխարեն և չարախոսեցին իմ մասին, քանզի ես արդարությամբ էի ընթանում։ Մի լքիր ինձ, Տեր իմ Աստված, և մի հեռացիր ինձնից, ուժ դարձրու, որ ինձ օգնես, ով իմ փրկիչ Տեր, փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Նաև խաղաղության համար աղաչենք Տիրոջը, ընդունիր, ապրեցրու և ողորմիր, օրնություն և փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Ծաղմոս 121. Ուրախանում է, երբ ասում էին ինձ, գնանք Տիրոջ տուն, մեր ոտքերը հասել կանգնել էին քո դռներին, ով Երուսաղեմ, Երուսաղեմը բարեշեն է որպես քաղաք, և նրա բնակիչներն իր շուրջն են։ Ազգերն այնտեղ բարձրացան, այգերը Տիրոջ, որ Իսրայելի վկայությամբ գողություն մատուցեն Տիրոջ անվանը։ Այնտեղ են դրված դատաստանի աթոռները, աթոռները դրված Դավթի տան մեջ։ Հարցրեք Երուսաղեմի խաղաղության ու շենության մասին, դուք բոլորդ, որ սիրում եք այն։ Քո ամրություններում թող խաղաղություն լինի և քո բերդերի աշտարակներում շենություն։ Իսեր իմ եղբայրների և ընկերների քեզ խաղաղություն մաղթեցի և մեր Տեր Աստծո տան համար և քեզ բարություն ցանկացանք։ Փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Նաև խաղաղության համար աղաչենք Տիրոջը, ընդունիր, ապրեցրու և ողորմիր, օրնություն և փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Հավատով միաբան խնդրենք Տիրոջից, որ իր ողորմության շնորները պարգևի մեզ։ Ամենակալ Տերը թող ապրեցնի և ողորմի մեզ։ Ապրեցրու Տեր, Տեր ողորմիր, Տեր ողորմիր, Տեր ողորմիր։ Բարերար և ողորմություններ պարգևող Աստված, ընդունիր դարձը քո մեղավոր ծառաների, որոնք հետևեցին քո եկնավոր կանչին, որ ավետարանեցիր քո անսուտ խոսքով, եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներդ ու բեռնավորվածներդ, և ես ձեզ կհանգստացնեմ։ Եվ այժմ քեզ ուղված հայցվածքների և խնդրվածքների շնորհիվ լսիր Տեր մեր աղաչանքները, ընդունիր մեր սրտի խոստովանությունը, և սրբիր մեր մտքերն ու զգայրանները, պաշտելու քեզ սրբությամբ և արդարությամբ մեր կյանքի բոլոր օրերում։ Պարգև իրապ աշխարության զղջում արտասուքների բխմամբ, որպեսզի քո Սուրբ Հոգու տաճարը լինենք, որ կամակից և օգնական ես քո սրբերին իրենց ճգնությամբ։ Մշտնջենավոր քահանայապետ, որ եկար փնտրելու մոլորված Ադամին և տկարացածի փրկեցիր չարաթույն վիշապից, բերկրարար պատվական երկու դայեկանով, որ ավանդեցիր պանդոկապետին, խոստանալով տալանճար
խորին հատուցումը քո մյուս անգամ գալես ցյանը, երբ կհատուցես անանց բարիքներդ քեզանից նորոգում խնդրողներին, որոնցից փառավորվում է ամենասուրբ իորդությունդ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամենքին խաղաղություն, Աստծուն երկրպագենք։ Աստված բազմողորմ, գթաց եւ երկայնամիտ, քաղցր եւ անվոխակալ, որ ցավում ես մարդկանց ճարիքների համար եւ խոնարհվում լսելու քո ծառաների աղաչանքները, որոնք կանչում են քեզ եւ խնդրում քեզանից իրենց մեղքերին քաղություն եւ թողություն։ Ներիր սրանց մեղքերն ու անցանքները, քանզի քեզանից բացի այլ Աստված գոյություն չունի, եւ միայն դու կարող ես ներել մեղքերը եւ քեզ վայելել փառք եւ իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ ավիտյանս հավիտենից, ամեն։ Ալելույա, ալելույա։ Սաղմոս 50. Ծողիր ինձ մշտիկով եւ մաքուր կլինեմ, լվա եւ ձյունից էլ սպիտակ կլինեմ, ողորմիր ինձ Աստված ըստ քո մեծ ողորմության, ըստ քո առատ գտության քավիր անօրենություններն իմ, առավել լվա ինձ իմ անօրենություններից եւ մաքրիր ինձ իմ մեղքերից, իմ անօրենությունները ես ինքս գիտեմ եւ իմ մեղքերն իմ առջև են ամեն ժամ, քո դեմ միայն մեղանչեցի Տեր եւ քո առջև չարիք գործեցի, այնպես որ արդար կլինես քո խոսքերում եւ հաղթող դատելիս, անօրենությամբ հղացավ եւ մեղքի մեջ ծնեց ինձ մայրն իմ, դու Տեր ճշմարտությունը սիրեցիր, անհայտներն ու ծածկվածները քո իմաստությամբ հայտնեցիր ինձ, ծողիր ինձ մշտիկով եւ մաքուր կլինեմ, լվա եւ ձյունից էլ սպիտակ կլինեմ, լսել տուր ինձ Տեր ցնծություն եւ ուրախություն, եւ կցնցան ոսկորներն իմ տառապած, դարձրու երեսդ իմ մեղքերից եւ քավիր իմ բոլոր անօրենությունները, սուրբ սիրտ հաստատիր իմ մեջ Աստված եւ ուղիղ հոգի նորոգիր իմ ներսում, մի զերկիր ինձ Տեր քո երեսից եւ մի հանիր ինձնից քո սուրբ հոգին, տուր ինձ քո փրկության ցնծությունը եւ տիրական հոգով զորացրու ինձ, անօրենություններին կսովորեսնեմ քո ճանապարհները եւ անբարիշները արքես կդառնան, փրկիր ինձ արյունից Աստված, Աստված իմ փրկության եւ կցնցա իմ լեզուն քո արդարությամբ, Տեր, եթե իմ շուրթերը բանաս, իմ բերանը կերքի քո օրնությունները, թե կամենայեր զոհեր կմատուցեինք, բայց ողջակեզներն իսկ քեզ հաճելի չեղան, զոհն Աստծուն խոնար հոգին է, սուրբ սիրտն ու խոնար հոգին Աստված չի արամարում, բարի արա Տեր քո կամքով Սիոնին, եւ թող շինվեն Երուսաղեմի պարիսպները, այն ժամ կհաճես արդարության պատարակները, երբ զվարակները որպես ուխտի պատարակներ կմատուցվեն քո սեղանին, փառք օրը եւ որդուն եւ սուրբ հոգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ընթերցվածքը Եսայի մարգարեությունից է, գլուխ առաջին 16-20 համարներ։ Լվացվեցեք, մաքրվեցեք, իմ աչքի առաջ ձեր չար արարքները թոթափեցեք ձեզանից, վերջ տվեք ձեր չարագործություններին, սովորեցեք բարի գործել, արդարություն փնտրեցեք, փրկեցեք զերկվածին, արդարադատ եղեք, որբի հանդեպ իրավունք տվեք այրուն, եկեք խոսենք իրար հետ, ասում է Տերը,
Եթե ձեր մեղքերը արյանպես կարմիր են, ապա ես ձյանպես ճերմակ կդարձնեմ. Եթե որդան կարմիր լինեն, կսպիտակեցնեմ ինչպես բուրդ, և եթե հոժար լինեք և լսեք ինձ, դուք կճաշակեք երկրի բարիքները. Իսկ եթե չկամենաք ինձ լսել, սուրը պիտի ուտի ձեզ, քանզի տիրոջ շուրթերն ասացին այս. Ընթերցվածքը Եզեկիելի մարգարեությունից է, գլուխ 18-րդ 20-23 համարներ. Արդարի արդարությունն է իր վրա ընկնելու, անորենի անորենությունը իր վրա. Անորենը, եթե հետ կանգնի իր գործած անորենություններից և պահի իմ բոլոր պատվիրանները, արդարություն գործի և ողորմություն անի, ապրելով ապրելու է, ու չի մեռնելու. Նրա գործած բոլոր մեղքերը, կատարած բոլոր անիրավությունները չեն հիշվելու, այլ իր գործած արդարության համար նա ապրելու է. Միթե ես մեղավորի մահն եմ տենչում, ասում է Տեր Աստվածը, և ոչ թե այն, որ նա չար ճանապարհից հետ դառնա ու ապրի. Ընթերցվածքը Պողոս առաքյալի Եփեսացիներին ուղղված թղթից է, գլուխ 6-րդ 10-24 համարներ. Եվ վերջապես զորացեք տիրոջով և նրա զորության կարողությամբ, և Աստված սպառազինությունը և Աստծո սպառազինությունը հագեք, որպեսզի կարողանաք ընդդիմանալ սատանայի հնարանքներին, որովհետև մեր պատերազմը մարմնի և արյան հետ չէ, այլ իշխանությունների հետ, պետությունների հետ, այս խավար աշխարհի տիրակալների հետ և երկնքի տակ եղող չար ոգիների հետ. Ուստի առեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարողանաք չար օրում դեմ կանգնել չարին, և երբ ամեն ինչ կատարեք, հաստատուն կացեք տեղում պինդ կանգնած, ձեր մեջները գոտե պնդած ճշմարտությամբ և հագած արդարության զրահը, ձեր ոտքերը ամրացրեք խաղաղության ավետարանի պատրաստությամբ, և այս բոլորի վրա առեք հավատի վահանը, որով պիտի կարողանաք հանգցնել չարի բոլոր մխացող նետերը, և առեք փրկության սաղավարտն ու հոգու սուսերը, որ է Աստծո խոսքը. Ամենայն աղոթներով և աղաչանքներով ամեն ժամ աղոթեցեք հոգով, և այդ բանի մեջ հսկեցեք անխոնջ հարատևությամբ և աղաչանքներով բոլոր սրբերի համար, նաև ինձ համար, որպեսզի ինձ խոսք տրվի իմ բերանը բանալու, համարձակությամբ ցույց տալու համար ավետարանի խորհուրդը, որի պատգամավորն եմ ես այս կապանքներով, որպեսզի իմ այս վիճակում համարձակվեմ խոսել, ինչպես որ պարտավոր եմ խոսել, բայց որպեսզի դուք էլ գիտենաք իմ մասին, թե ինչ եմ անում, Դյուքիկոս, սիրելի եղբայրը և տիրոջ հավատարիմ Պաշտոնյան, ձեզ ամեն ինչ կտեղեկացնի այդ մասին, նրան ուղարկեցի ձեզ մոտ, որպեսզի դուք տեղյակ լինեք մեր մասին, և նա մխիթարի ձեր սրտերը, խաղաղություն եղբայրներին ու սեր հավատով հանդերձ Հայր Աստծուց և Տեր Հիսուս Քրիստոսից, շնոր բոլոր նրանց, որոնք սիրում են մեր Տեր Հիսուս Քրիստոսին, անեղծությամբ, ամեն։ Ալելույա, ալելույա։ Սաղմոս 31. Երանի նրան, ում մեղքերին թողություն տրվեց և ում բոլոր անցանքները ծածկվեցին։ Երանի այն մարդուն, որին Տերն այլևս մեղավոր չի համարում, և որի բերանում նենգություն չկա։ Ես լռեցի և իմ բոլոր ոսկորները մաշվեցին,
ամեն օր գիշեր ցերեկ տիրոջը կանչելուց։ Քո ձեռքը ծանրացավ ինձ վրա, և ես կրկին ընկա դժվարության մեջ, քանզի փշերն ինձ ծակեցին։ Մեղքերս քեզ ցույց կտամ, և անօրենությունս չեմ ծածկի քեզնից։ Ասացի, թե կխոստովանեմ մեղքերն իմ, ու դու թողություն կտաս իմ մեղքերի ողջ անբարեշտությանը։ Դրա համար բոլոր սուրբերը հարմար ժամին աղոթքի կկանգնեն քո առջև, և սաստիկ ջրհեղեղների ժամանակ նրանց ոչինչ չի պատահի։ Դու ես իմ ապավենն այն նեղության մեջ, որը շուրջս պատեց, ով ցնծություն իմ փրկիր ինձ նրանից, ովքեր պաշարեցին ինձ։ Քեզ կիմաստնացնեմ և խելամիտ կդարձնեմ քո ընթացած ճանապարհին, և աչքերս վրատ կպահեմ, ասում է Տերը։ Մի եղեք ձիերի և ջոյների պես, որոնք իմաստություն չունեն, սանձով ու պախուրցով պետք է նրանց կզակը ճմլել, որ քեզ չմոտենան։ Շատ են մեղավորների տանջանքները, բայց ովքեր իրենց հույսը դրել են տիրոջ վրա, տիրոջ ողորմությունը կպարուրի նրանց։ Ուրախ եղեք, ցնծացեք տիրոջով, ով արդարներ, պարծեցեք բոլորդ, որ ուղիղեք սրտով, փառք հոր և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Ալելույա, օրդի Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարանը ըստ Ղուկասի, գլուխ 15:11-32 համարներ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը և ասաց. Մեր մի մարդ երկու որդի ուներ, նրանցից կրտսերը հորնասած հայր տուրքո ունեցվածքից ինձ ընկնող բաժինը, և նա ունեցվածքը բաժանեց նրանց, քիչ օրեր հետո կրտսեր որդին փողի վերածելով ամեն ինչ գնաց հեռու աշխարհ, և այնտեղ վատնեց իր ունեցվածքը, որովհետև անառակ կյանքով էր ապրում, և երբ ամեն ինչ սպառեց, այդ երկրում սաստիկ սով եղավ, և նա սկսեց չքավոր դառնալ։ Գնաց դիմեց այդ երկրի քաղաքացիներից մեկին, և սա ուղարկեց նրան իրագարակը խոզեր արածացնելու, և նա ցանկանում էր իր որովայնը լցնել եղջերեն ու պտղով, որ խոզերն էին ուտում, բայց ոչ ոք այդ նրան չէր տալիս։ Ապա խելքի եկավ և ասաց. Քանի վարձու աշխատավորներ կան իմ հոր տանը, որ առատ հաց ունեն, և ես այստեղ սովամահ կորչում եմ, վեր կենամ գնամ իմ հոր մոտ, և նրան ասեմ. Հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առաջ, և այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, ինձ վերցրու իբրև քո աշխատավորներից մեկը։ Եվ վեր կացավ, եկավ իր հոր մոտ, և մինչդեռ հեռու էր, հայրը տեսավ նրան և գտած, վեր կացավ և վազեց նրան ընդառաջ, ընկավ նրա պարանոցով և համբուրեց նրան, և որդին ասաց նրան. Հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առաջ, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու։ Հայրը իր ծառաներին ասաց. Անմիջապես հանեցեք նրա նախկին պատմությանը և հագցրեք նրան մատանին, նրա մատը դրեք, և նրա ոտքերին կոշիկներ, բերեք պարարտ եզը, մորթեցեք, ուտենք և ուրախ լինենք, որովհետև իմ այս որդին մեռած էր և կենթանացավ, կորած էր և գտնվեց, և սկսեցին ուրախանալ, իսկ նրա ավակ որդին ագարակում էր, և մինչ գալիս էր և տանը մոտեցավ, լսեց երգերի ու պարերի ձայնը, և իր մոտ կանչելով ծառաներից մեկին հարցրեց, թե այդ ինչ է, և սա նրան ասաց. Քո եղբայրը եկել է, և քո հայրը մորթեց պարարտ եզը, որովհետև ողջ առողջ ընդունեց նրան, նա բարկացավ և չէր ուզում ներս մտնել, իսկ հայրը դուրս ելնելով աղաչում էր նրան, որդին պատասխանեց և ասաց. Հորը, այս քանի տարի է, որ ծառայում եմ քեզ, և երբեք քո հրամանները զանջ չեմ առել,
ինձ երբեք մի ուլ չտվիր, որ բարեկամներիս հետ ուրախություն անեի, երբ եկավ քո այդ որդին, որը քո ունեցվածքը կերավ պոռնիկների հետ, պարարտ եզը նրա համար մորթեցիր։ Հայրը նրան ասաց. «Որդիակ, դու միշտ ինձ հետ ես և ամեն ինչ, որ իմն է, քոնն է, բայց պետք է ուրախ լինել և ցնցալ, որովհետև քո այս եղբայրը մեռած էր և կենդանացավ, կորած էր և գտնվեց»։ Քարոս, հավատով ապաշխարության, խոստովանության եկածներս Աստծո միածին որդու հույսը մեր սրտերում, նրանից խնդրենք մեր հանցանքներին քավություն և թողություն։ Քանի որ նա ինքն է հավիտենական նախախնամող Աստված, որ հոր կամքով եկավ արածներից փրկելու և ասաց, որ ինքն է մեղավորների քավիչը, ապաշխարողների հույսը, տառապածների հանգիստ շնորելով, ընդունում է մեղքերով ծանրաբեռնվածներից, տանջվածներից ապաշխարությունը որպես քավություն։ Արդ եկեք բոլորս, խոնարհված հոգով, հշրված սրտով մեր արարիչ տիրոջ առջև խոնարհվենք և լաց լինենք, որ իր բարերարությամբ մեզնից հեռացնի մեր հանցանքների ահարկու սպառնալիքները, ամենակալ Տեր Աստված մեր ապրեցրու և ողորմիր։ Տեր ողորմյա, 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 լսեցեք այրեր և կանայք դուք, որ ձեր սրտի անդաստաններում սերմանեցիք հոգևոր սերմը, որը ձեզ համար բերեց երկնավոր պսակների վայաչության չճաշակված պտուղները, քանի որ արտասվալից հարաճմամբ ձեզ վրա առակ ապաշխարության լուծը, ահա այսօր վարդապետական ուսմունքը ձեզ վերստին ծնեց ապաշխարության լուսեղեն ավազանով, որում և սքանչելապես պայծառացան ձեր հոգու լապտերները և ապաշխարության լուսագնաց ճանապարները, և պահքով, աղոտներով ու ճգնությամբ ձեզ մաքրեցինք մեղքերից և բանսարկուի պատրանքներից։ Արդ Քրիստոս Աստված, Քրիստոս Աստծո որդին, թող գտա ձեզ ձեր ճգնության համար, թող ների ձեր բազմաթիվ մեղքերը և թող ուրախանա ձեզանով, ինչպես մոլորված և կորսված այն մեկ ոչխարով, որին իր ուսերի վրա վերցնելով բերեց երկնային փարախ, քան թե անապատում թողված 99-ով, որոնք չէին մոլորված։ Արդստ այս օրինակի թող ձեզ բերի և խառնի սրբերի դասին, արդարների լուսեղեն երամներին և ջահապայծար զգեստավորելով նորապետուր զարդարի լուսափայլ աղավնու նման Սուրբ Հոգու բնակարան դարձնելով ձեզ, ժառանգություն տա երկնքի արքայության փառքի անապական պսակը, պայծառացնելով ճաճանչափայլ ծագմամբ և հոգևոր երանությամբ Սուրբ Հոգու թևերով թռցնի լուսեղեն ամպերով, տեսնելու իր ահավոր գալստյան
օրվա հրախաղաց հարքերի լույսը և սեփերի ու իր անունը սիրողների հետ թող արժանացնի լսելու քաղցրաձայն այն խոսքը, թե եկեք իմ հոր օրնյալներ, ժառանգեցեք աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստված արքայությունը, և նրանց հետ գոհանալով փառավորելու հորը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, ամենքին խաղաղություն Աստծուն երկրպագենք։ Տեր Աստված փրկիչ մեր, որ Նաթան Մարգարեի միջոցով Դավթի ապաշխարությանը նայելով թողություն շնորհեցիր նրա բոլոր մեղքերին, ընդունեցիր Մանասեի ապաշխարությունն ու աղոթները, որ անառակ որդու ձայնը լսեցիր, գտացիր արտասվող Պետրոսին, անտեսեցիր մաքսավորի հանցանքները, սրբեցիր Պոռնիկի մեղքերը, ավազակի առջև բացեցիր դրախտի դուռը նրա ճշմարիտ խոստովանության համար, ելար փնտրելու մոլորյալ ոչխարին և գտնելով նրան քո կենսաբեր ուսի վրա վերցրեցիր ու բերելով խառնեցիր քո չմոլորված հոտին։ Ահա աղաչում ենք քեզ Տեր, քո այս ապաշխարող ծարաներից ընդունիր իրենց ապաշխարությունը և քո մարդասիրությամբ անտեսելով սրանց կամա և ակամա հանցանքները թողություն տուր, դու որ հրամայեցիր ներել մարդկանց 70 անգամ 7 մեղքերը, որովհետև ինչպես քո մեծությունը նույնպես և ողորմածությունը չափ չունի, քանի որ բարերար և մարդասեր Աստված ես և քեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Ապականը նրանց դարձնելով դեպի արևմուտք հարցնում է. Հրաժարվում եք Սատանայից և նրա բոլոր խաբեություններից, նրա սպասավորներից, նրա ընթացքից և նրա հրեշտակներից։ Եվ ապաշխարողները 3 անգամ ասում են. Հրաժարվում ենք Սատանայից, ունայնապատի իր աշխարից և նրա սին զվարճանքներից, հրաժարվում ենք Սատանայից, ունայնապատի իր աշխարից և նրա սին զվարճանքներից, հրաժարվում ենք Սատանայից, ունայնապատի իր աշխարից և նրա սին զվարճանքներից։ Եվ դարձնելով դեպի արևելք կրկին հարցնում է. Հավատում եք ամենասուրբ Եղորդությանը, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, ընդհանրական եկեղեցուն, մկրտությանը և մեղքերի թողությանը։ Եվ նրանք 3 անգամ ասում են. Հավատում ենք, հավատում ենք, հավատում ենք։ Ապա ասում են հավատքի հանգանակը. Հավատում ենք մեկ Աստծո ամենակալ հորը երկնքի և երկրի տեսանելիների և անտեսանելիների առաջին։ Եվ մեկ Տեր Իսուս Քրիստոսին, Աստծու որդուն, ծնված Հայր Աստծուց, միածին, այսինքն հոր էությունից, Աստված Աստծուց, լույս լույսից, ճշմարիտ Աստված ճշմարիտ Աստծուց, ծնունդ և ոչ արած, նույն ինքը հոր բնությունից, որով ամեն ինչ եղավ երկնքում և երկրի վրա, տեսանելիներ և անտեսանելիներ, որ մեզ մարդկանց և մեր փրկության համար երկնքից իջնելով մարմնացավ, մարտացավ, Սուրբ Հոգով կատարելապես ծնվեց Սուրբ Կույս Մարիամից, որով վերցեց մարմինը, հոգին և միտքը, և ամեն ինչ, որ ունի մարդը ճշմարտապես և ոչ երևութապես, չարչարվեց, խաչվեց, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ, նույն մարմնով ելավ երկինք և նստեց հոր աջ կողմում, գալու է նույն մարմնով և հոր փառքով դատելու ողջերին և մեռյալներին, որի թագավորությունը վախճանչունի։ Հավատում ենք և Սուրբ Հոգուն, անեղին և կատարյալին,
որ խոսեց օրենքում եւ մարգարեներում եւ ավետարանում եւ ավետարաններում, որ իջավ Հորդանան, քարոզեց առաքյալների միջոցով եւ բնակվեց սուրբերի մեջ։ Հավատում ենք նաեւ միայն մեկ ընդհանրական եւ առաքելական սուրբ եկեղեցու, մեկ մկրտության, ապաշխարության, մեղքերի քավության եւ թողության, մեռելների հարությանը, հոգիների եւ մարմինների հավիտենական դատաստանին, երկնքի արքայությանը եւ հավիտենական կյանքին։ Սաղմոս 84. Տեր, աճեցիր քո երկիրը ու ետ դարձրիր Հակոբ ինգերությունից, ներեցիր ժողովրդի տանիրավությունը, ջնջեցիր նրա բոլոր մեղքերը, զսպեցիր ողջ սրտմտությունդ, ետ դարձար քո սաստիկ բարկությունից դեպի մեզ դարձիր, Աստված փրկիչ մեր և ետ պայիր սրտմտությունդ մեզնից։ Դեպի մեզ դարձիր Աստված փրկիչ մեր և ետ պայիր սրտմտությունդ մեզնից։ Մեզ վրա հավիտյան մի բարկացիր, Տեր, և բարկությունդ սերնդից սերունդ թող չձգվի, Աստված, դու դարձյալ մեզ պիտի փրկես, և ժողովուրդդ պիտի ուրախանա քեզնով, ցույց տուր մեզ քո ողորմությունը, Տեր, և քո փրկությունը շնորհիր մեզ։ Լսեցինք, թե ինչ է խոսում Տեր Աստվածը մեր խաղաղության մասին, պիտի խոսի իր ժողովրդի, իր սրբերի և սրտով դեպի իրեն դարձողների հետ։ Արդարև մոտ է նրա փրկությունն իր երկյուղն ունեցողների համար, որպեսզի մեր երկրում նրա փառքը հաստատվի։ Ողորմությունն ու ճշմարտությունը պիտի հանդիպեն, արդարությունն ու խաղաղությունը պիտի համբուրվեն։ Ճշմարտությունը երկրից բուսավ, արդարությունը երկնքից երևաց։ Տերը բարություն պիտի գործի, իսկ մեր երկիրն ու իր պտուղը պիտի տա, արդարությունը նրա առջևից պիտի գնա, ճանապարտալով նրա ընթացքին։ Փառք Հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Սաղմոս 85. Մոտեցրու Տեր ականջը քո և լսիր ինձ, քանզի աղքատ և տնանք եմ ես։ Անձն իմ սուրբ պայր, Տեր, փրկիր Աստված իմ քո ծառային, որ հույսը դրել է քեզ վրա։ Ողորմիր ինձ, Տեր, քանզի գիշեր ցերեկ քեզ կանչեցի։ Ուրախացրու ծառայիդ անձն, Տեր, քանզի անձն իմ դեպի քեզ բարձրացրի։ Որովհետև դու, Տեր, քաղցր և ուղիղ ես, բազում ողորմ նրանց հանդեպ, ովքեր կանչում են քեզ։ Ականջ դիր, Տեր, իմ աղոթներին և ուժ դարձրու խնդրանքիս ձայնին։ Իմ նեղության օրը ես կանչեցի քեզ և դու լսեցիր ինձ։ Աստվածների մեջ քեզ նմանը չկա, Տեր, և ոչինչ չկա, որ նմանվի քո գործերին։ Բոլոր ազգերը, որոնց ստեղծեցիր, պիտի գան եկրպագեն քո առջև, հավիտյան փառք պիտի տան քո անվանը։ Մեծ ես դու, Տեր, և հրաշագործություններ ես անում, և դու ես միայն Աստված։ Առաջնորդիր ինձ քո ճանապարհով, որ ընթանամ քո ճշմարտությամբ, և սիրտս ուրախանա երկնչելով քո անունից։ Ամբողջ սրտովս գողություն պիտի մատուցեմ քեզ, Տեր Աստված իմ, հավիտյան փառք պիտի տամ քո անվանը։ Մեծ եղավ քո ողորմությունն իմ հանդեպ, հոգիս փրկեցիր խոր դժողքից։ Աստված անօրեններն արձակվեցին ինձ վրա, հզորների ամբոխներն հետապնդեցին ինձ, և քեզ իրենց առջև Աստված չհամարեցին։ Բայց դու, Տեր Աստված իմ, գտասիրտ ու ողորմած ես, համբերատար բազում ողորմ և ճշմարիտ, նայիր ու ողորմիր ինձ։ Զորություն տու քո ծառային, պահպանիր աղախնիդ որդուն և ինձ բարության նշան ցույց տուր։ Թող ատելիներն իմ տեսնեն և ամոթահար լինեն, որ դու, Տեր, օգնեցիր ու մխիթարեցիր ինձ։ Փառք Հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Սաղմոս 114.
Հաճելի է ինձ, որ Տերը լսեց ձայնի մաղոտքի, ականջն իր մոտեցրեց ինձ, և ես իմ օրերում նրան դիմեցի, ինձ պատեց երկունքը մահվան, ու դժողքի վշտերն ինձ բռնեցին, նեղություն և անձկություն գտա, և տիրոջ անունը կանչեցի, ով Տեր փրկիր ինձ, գթառատ և արդար է մեր Տեր Աստվածը, Տերը ողորմում և պահպանում է մանուկներին. Ես խոնար եղա և Տերն ինձ փրկեց, դարձիր ինձ իմ, դեպի հանգիստը քո, դարձիր անձն իմ, դեպի հանգիստը քո, քանզի Տերն օգնեց քեզ. Նա ինձ փրկեց մահվանից, աչքերս արտասուքից և ոտքերս սայթաքումից. Թող ողջերի երկրում հաճելի լինեմ Տիրոջ առջև, Փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Սաղմոս 117. Բացեք արդարության դռներն իմ առաջ, որ մտնեմ ներս ու Տիրոջը գողություն մատուցեմ։ Գողություն մատուցեցեք Տիրոջը, քանզի բարի է նա, քանզի հավերժ է ողորմությունը նրա։ Տուն Իսրայելի թողասի, որ բարի է նա, որ հավերժ է ողորմությունը նրա։ Տուն Ահարոնի թողասի, որ բարի է նա, որ հավերժ է ողորմությունը նրա։ Տիրոջից երկյուղ կրողները թողասեն, որ բարի է նա, որ հավերժ է ողորմությունը նրա։ Նեղության մեջ ես Տիրոջը կանչեցի, նա լսեց ու տվեց ինձ անդորություն։ Տերն օգնականն է իմ, և ես չեմ երկնչի, մարդն անձն ինչ, մարդն ինձ ինչ կարող է անել։ Տերն օգնականն է իմ, և ես կլտեսնեմ վախճան իմ թշնամիների, լավ է հույսը դնել Տիրոջ վրա, քան հույսը դնել մարդկանց վրա։ Լավ է հույսը դնել Տիրոջ վրա, քան հույսը դնել իշխանների վրա։ Բոլոր ազգերը շրջապատեցին ինձ, բայց Տիրոջ անվան փախտեցին նրանց։ Շուշ բոլորս բռնեցին, միահամոր պաշարեցին ինձ, բայց Տիրոջ անվան վանեցին նրանց։ Նեղուների պես շուրջս լցվեցին, վառվեցին, բորբոքվեցին, ինչպես հրաճարակ փուշ, բայց Տիրոջ անվան վանեցին նրանց։ Երբ ինձ հրեցին, ես սասանվեցի և մոտ էի գլորվելու, բայց Տերը բռնեց ինձ։ Իմ զորությունն ու օգնությունն է Տերը, նա իմ փրկությունը եղավ։ Ցնցության և փրկության ձայն կա արդարների սրահներում։ Տիրոջ աչը զորություն գործեց, Տիրոջ աչը բարձրացրեց ինձ և Տիրոջ աչը զորություն գործեց։ Չպիտի մեռնեմ, այլ պիտի ապրեմ և Տիրոջ գործերը պիտի պատմեմ։ Տերն ինձ խրատելով պատժեց, բայց չմատնեց մահվան։ Բացեք արդարության դռներն իմ առաջ, որ մտնեմ ներս ու Տիրոջը գողություն մատուցեմ։ Փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Մտնում են եկեղեցի և ասում, Սաղմոս 22. Տերն իմ հովիվն է և ինձ ոչինչ չի պակասի, այնտեղ դալար վայրերում նա ինձ բնակեցրեց և հանդարտ ջրերի մոտ ինձ սնուցեց։ Նա կենդանացրեց ինձ և անուն իր անվան առաջնորդեց ինձ արդարության ճանապարներով։ Եթե նույնպես անցնեմ մահվան ստվերների միջով, չեմ վախենա չարից, քանզի դու Տեր ինձ հետ ես։ Քո ծուպն ու գավազանն ինձ կմխիթարեն, իմ առջև սեղան պատրաստեցիր հալածիչներիս աչքերի դիմաց, գլուխս յուղով ուծեցիր, քո բաժակն ինձ արփեցրեց անապակ գինու պես, ողորմությունը քո Տեր ինձ հետ թող լինի կյանքիս բոլոր օրերին, երկար օրեր բնակվելու Տիրոջ տանը, Փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Ընթերցվածքը Հովելի մարգարեությունից է, գլուխ 2-րդ, 16-16 համարներ։ Եվ վարդ ձեր Տեր Աստվածն ասում է, դարձեք ինձ ձեր ամբողջ սրտով, ծոմապահությամբ, լալով ու կոծելով, ձեր սրտերը պատրեցեք և ոչ թե ձեր հագուստները։ Այո, դարձեք ձեր Տեր Աստծուն,
որովհետև նա ողորմած է եւ գտասիրտ, ամպերատար ու բազմողոն, եւ ափսոսում է մարդկանց չարիքների համար, ով գիտի թերևս դառնա եւ խղճա, եւ իրենից հետո լինի օրնություն, զոհ եւ զենում մեր Տեր Աստծուն։ Փող զարկեք Սիոնի մեջ, ծոմի օր նշանակեցեք, պաղատանք քարոզեցեք, հավաքեցեք ժողովրդին, սուրբ ժողով գումարեցեք։ Ընթերցվածքը Երեմիայի մարգարեությունից է, գլուխ 3:14-15 համարներ։ Այսպես է ասում Տերը ինձնից հեռացած որդիներ, դարձեք ինձ մոտ, որպեսզի ես ձեզ տիրեմ, կառնեմ ձեզ ամեն քաղաքից մեկին և ամեն ցեղից երկուսին և կտանեմ ձեզ Սիոն, իմ սրտին հաճելի առաջնորդներ կտամ ձեզ, թող նրանք իմաստությամբ հովություն անեն ձեզ։ Ընթերցվածքը Եսայի մարգարեությունից է, գլուխ 55:6-13 համարներ։ Փնտրեցեք Տիրոջը և երբ գտնեք, կանչեցեք նրան, երբ նա ձեզ մոտենա, անբարիշտը թող հրաժարվի իր ընթացքից։ Անօրեն մարդը իր խորհուրդներից, թող նա վերադառնա Տիրոջ մոտ և ողորմություն կգտնի մեր Աստծո մոտ, ով բազմապատիկ թողություն պիտի շնորի ձեր անօրենություններին։ Իմ խորհուրդները նման չեն ձեր խորհուրդներին և ոչ էլ իմ ճանապարհները ձեր ճանապարհներին, ասում է Տերը, այլ ինչպես երկինքն է հեռու երկրից, այնպես էլ իմ ճանապարհներն են հեռու ձեր ճանապարհներից, և իմ խորհուրդները ձեր խորհուրդներից, ինչպես որ ասենք, երբ անձրև կամ ձյուն է իջնում երկնքից ու կրկին այնտեղ չի վերադառնում, քանի դեռ չի ոռոգել երկիրը, չի ծլեցրել ու պտղաբերել այն, սերմանողին սերմ ու ուտելու հաց չի տվել, այդպես էլ պիտի լինի իմ խոսքը, որ ելնում է իմ բերանից, նա դատարկ չի վերադառնալու, մինչև որ չկատարվի այն, ինչ կամենում եմ ես, պիտի հեշտացնեմ քո ճանապարհները, որպեսզի իմ ճանապարհներն էլ դու պահպանես, ուրախությամբ պիտի ելնենք և ցնծությամբ պիտի սովորեք, լեռներն ու բլուրները պիտի խայտան, խնդրությամբ ընդունեն ձեզ, և անտառի բոլոր ծառերը պիտի ծափահարեն ձեզ, գիհու փոխարեն նոճի պիտի բուսնի, դժնիկի փոխարեն մրտենի պիտի աճի, և դա պիտի լինի հանուն Տիրոջ և ի նշան հավիտենականության և չի նվազելու։ Ընթերցվածքը Պետրոս Առաքյալի ընդհանրական առաջին թղթից է, գլուխ 2:1-10 համարներ։ Ուրեմն դեն գցելով ամեն չարություն, ամեն նենգություն, կեղծավորություններ, նախանձ և ամեն չարախոսություն, որպես նորածին երեխաներ միշտ փափագող եղեք, բանական և անխարդախ կաթին, որպեսզի նրա միջոցով աճեք փրկության համար, քանի որ արդեն ճաշակել եք, որ քաղցր է Տերը, մոտեցեք նրան կենթանի վեմին, որը թեպետ մարդկանցից անարգված, բայց Աստծո առաջ ընտրյալ և թանկագին է։ Եվ դուք իբրև կենթանի վեմեր կառուցվում եք որպես հոգևոր տաճար, որպես անարատ քահանայություն, որպեսզի Հիսուս Քրիստոսի միջոցով մատուցեք հոգևոր պատարագներ, որոնք հաճելի լինեն Աստծուն։ Քանզի գրքում էլ կա, թե ահավասիկ ընտիր վեմ եմ դնում Սիոնի մեջ, թանկագին անկյունաքար և ով նրան հավատա ամոթով չպիտի մնա։ Ուրեմն ձեզ հավատացյալներիդ համար թանկագին վեմ, իսկ անհավատներին այն վեմը, որն անարգեցին շինողներն, այն եղավ անկյունաքար, ինչպես նաև վեմ գլորման և վեմ գայթակղության, որով գայթակղվում են խոսքին անհնազանդ եղողները, և նրանք հենց այդ բանի համար էլ սահմանված էին։ Բայց դուք ընտիր ցեղ եք, թագավորություն, քահանայություն, սուրբ ազգ, Աստծո սեփական ժողովուրդ, որպեսզի ձեր առաքինությունները նվիրեք նրան, ով խավարից ձեզ կանչեց իր սքանչելի լույսին։ Դուք, որ մի ժամանակ խորհուրդ չէիք, բայց այժմ Աստծո ժողովուրդն եք,
Դուք որ մի ժամանակ ժողովուրդ չէիք, բայց այժմ Աստու ժողովուրդն եք։ Դուք որ ողորմություն չէիք գտել, այժմ ողորմություն գտաք։ Ալելույա, ալելույա։ Սաղմոս 38. Ասացի զգուշանամ իմ ճանապարհին, որ լեզվովս չմեղանչեմ։ Բերանս պահպանակ դրի, երբ մեղավորը հակառակվեց ինձ, խուլ եղա ու խոնար դարձա, բարիքս լռության մատնեցի, ու ցավերս նորոգվեցին իմ մեջ, սիրտս կրակ կտրեց իմ ներսում, և մտքիս մեջ հուր բորբոքվեց, խոսեցի լեզվովս և ասացի Տեր, ցույց տուր ինձ, թե երբ է իմ վախճանը, և որքան է կյանքիս օրերի թիվը, որպեսզի իմանամ, թե ինչքան կորուստ եմ ունեցել, ահա սահման դրիր իմ օրերին, և կարողությունս ոչինչ է իմ աչքերում, բոլորովին ոչնչություն է ամեն մարդ, որ մարմին ունի, արդարև մարդ շրջում է ինչպես մի ուրվական, բայց իզուր է նա տագնապում, գանց կուտակում, չիմանալով, թե ում համար, իսկ արդով է իմ համբերությունը, եթե ոչ դու Տեր կամ իմ ուժն ու կարողությունը քեզնից չէ միթե, բոլոր անցանքներիցս փրկեցիր, բոլոր անցանքներիցս փրկեցիր և անձգամների համար նախատինք դարձրեր ինձ, ես լուր եղա և չբացեցի բերանն իմ, քանզի դու էիր գործում, հեռացրու ինձ ինձ իմ տանջանքները, որովհետև քո ձեռքի զորությունից յուծվեցի ես, կշտամբությամբ վասն մեղքերի համար կշտամբելով խրատեցիր դու մարդուն, սարդոստայնի պես մաշեցիր նրան, բայց սուտ է ամեն մարդ, Տեր լսիր իմ աղոթքը, ականջդիր խնդրանքներիս, և արտասուքս լրության մի մատնիր, պանդուխտ եմ ես քո առաջ, օտարական ու անցորդ, ինչպես իմ բոլոր նախնիները, թույլ տուր ինձ հանգստանամ, մինչև գնալն իմ, ուստի ես էլ չեմ լինի, Փառք հորը և որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, ալելույա, օրդի Հիսուս Քրիստոսի Սուրբ ավետարանը ըստ Ղուկասի գլուխ 15-րդ 1-10 համարներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի մոտ և բոլոր մաքսավորներն ու մեղավորները նրա մոտ էին, որպեսզի լսեն նրան, փարիսեցիներն ու օրենսգետները տրտընջում էին ու ասում, ինչու է սա ընդունում մեղավորներին և ուտում նրանց հետ, Հիսուս նրանց այս առակն ասաց, ձեզնից ով է այն մարդը, որ երբ 100 ոչխար ունենա և կորցնի նրանցից մեկը, արոտավայրում չի թողնի 99-ին և չի գնա կորացի հետևից, մինչև որ այն գտնի, և երբ այն գտնի կդնի իր ուսերի վրա, խնդությամբ և կգնա տուն, կկանչի բարեկամներին ու հարևաններին, և նրանց կասի ուրախացեք ինձ հետ, որովհետև գտա իմ կորած ոչխարը, ասում եմ ձեզ, որ այսպես ուրախություն կլինի երկնքում մի մեղավորի համար, որն ապաշխարում է, քան 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ, կամ ով է այն կինը, որ երբ 10 դրամ ունենա և մի դրամ կորցնի, ճրակ չի վառի և չի ավլի տունը փութով ու չի փնտրի մինչև որ գտնի, և երբ գտնի կկանչի բարեկամներին ու հարևաններին և կասի ուրախացեք ինձ Տեր, որովհետև գտա իմ կորցրած դրամը, ասում եմ ձեզ, Աստծու հրեշտակների առջև այսպես ուրախություն կլինի մեկ մեղավորի համար, որն ապաշխարում է։ Մանասե թագավորի աղոթքը, Տեր ամենակալ Աստված Աբրահամի, Իսահակի, Հակոբի և նրանց արդար զավակների, ամենակալ Տեր թողություն տուր մեղքերիս, որ արեցիր երկինքն ու երկիրը և նրանց բոլոր
զարդերը, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, որ կապեցիր ծովը քո հրամանի խոսքով, փակեցիր անդունդները, կնքեցիր քո ահավոր և փառավորյալ սուրբ անվամբ, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, որ ամեն ինչ սարսում է և դողում քո զորության ահից, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, ամբավ է քո սրբության փառքի մեծավայելչությունը, սաստիկ է քո սպառնալիքների բարկությունը մեղավորների հանդեպ, անչափ և անքննելի են քո ավետիսների ողորմությունները, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, դու Տեր բարձրյալ գտած ամփերող բազումողորմ և բազումողորմ ես և ափսոսում ես մարդկանց ճարիքների համար, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, դու Աստված չկարգեցիր ապաշխարություն արդարների Աբրահամի, Իսահակի և Հակոբի համար, որոնք չմեղանչեցին քո հանդեպ, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, այլ ապաշխարություն կարգեցիր ինձ մեղավորից համար, քանզի մեղանչեցի ավելի քան ծովի ավազները և բազմացան իմ անօրենությունները, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, արժանի չեմ նայելու և տեսնելու երկնքի բարձունքները իմ բազում անօրենությունների պատճառով, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, կորցրել եմ ես երկաթե կապանքների բռնությունից և չունեմ հանգիստ, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, սաստկացրեցի զայրույթդ և չարիք գործեցի քո առջև, կռապատկեր կանգնեցրեցի և ավելացրեցի ցասումդ իմ անձի հանդեպ, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, և արդեր խոնարհեցնում եմ իմ սրտի ծունկը և հայցում քո քաղցրությունից, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, մեղա Տեր, մեղա իմ անօրենությունները ես ինքս գիտեմ, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, աղաչում և խնդրում եմ քեզ, ներիր ինձ Տեր, ներիր ինձ և կորստյան մի մատնիր ինձ ըստ իմ անօրենության, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, Տեր հավիտյան մի բարկանա ինձ վրա և մի հիշիր իմ չարիքները և մի դատապարտիր ինձ նրանց հետ, ովքեր չարիքներով գերեզման մտան, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, քանի որ դու Աստված ապաշխարողների Աստվածն ես, ցույց տուր քո բարերարությունը և ինձ անարժանիս, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, ապրեցրու ինձ ըստ քո մեծ ողորմության և ես կորնեմ քեզ իմ կյանքի բոլոր օրերում, ամենակալտեր թողություն տուր մեղքերիս, քեզ են Տեր օրնում երկնքի բոլոր հրեշտակները և քոնն են փառքը հավիտյանս ամեն, փառք հորը և որդուն և սուրբ հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, աղաչում ու խնդրում եմ քեզ Տեր, ներիր իմ մեղքերը, բազմողում Տեր, ողորմիր ինձ, Աստված քավիր ինձ մեղավորից, մեղքերից և ապրեցրու ինձ, Արիչ և լույս իմ Աստված գտա ինձ, մեղավոր ծառայիս և ողորմիր բազմամեղիս, ամենօրնյալ սրբուհի և միշտ կույս Աստվածածին Մարիամ, բարեխոսիր Տիրոջը ինձ մեղավորից համար, Աստծո բոլոր սրբեր, բարեխոսեցեք հորը, որ երկնքում է մեզ մեղավորներիս համար, Քրիստոս Աստծո որդի անողոքակալ ընդունիր մեր աղաչանքները, քանզի քեզ են ապավինել մեր անձերը, քո սուրբ կենդանարար և պատվական խաչի հաղթող զորությամբ Տեր պահպանիր մեզ, առաքիր Տեր քո խաղաղության հրեշտակին, որ անխռով պահի մեզ և օր ու գիշեր և քո մարդասիրությամբ հիշիր մեզ Տեր, երբ գաս քո արքայությամբ, հիշիր մեզ Տեր և ողորմիր։ Հավատով և ապաշխարության խոստովանության եկածներս, Աստված միացին որդու հույսը մեր սրտերում, Աստծո միացին որդու հույսը մեր սրտերում, նրանից խնդրենք մեր հանցանքներին քավություն և թողություն,
Քանի որ նա ինքն է հավիտենական նախախնամողն Աստված, որ հոր կամքով եկավ արարածներից փրկելու եւ ասաց, որ ինքն է մեղավորների քավիչը, ապաշխարողների հույսը, տառապածների հանգիստ շնորհելով ընդունում է մեղքերով ծանրաբեռնվածներից, տանջվածներից ապաշխարությանը որպես քավություն. Արդ եկեք բոլորս խոնարհված հոգով, փշրված սրտով, մեկ առիջ տիրոջ առջև խոնարհենք եւ լաց լինենք, որ իր բարերարությամբ մեզնից հեռացնի մեր անցանքների արգ ու սպառնալիքները։ Ամենակալ Տեր Աստված մեր, ապրեցրու եւ ողորմիր։ Մեր փրկության Տեր Աստված, որ ողորմած ես ու գտած երկայնամիտ բազում ողորմ եւ ցավում ես մարդկանց չարիքների համար, չես կամենում մեղավորի մահը, այլ կամենում ես նրա դարձը չար ճանապարից և ապրելը։ Դու Տեր, քո առատ ողորմությամբ մխիթարիր քո այս ծառաներին և տուր նրանց ապաշխարության հնարավորություն։ Հաշտվիր քո մարդասիրությամբ և դարձրու նրանց քո սուրբ եկեղեցու անդամները, որպեսզի հոգով առաջացածները խոստովանությամբ և ապաշխարությամբ մտնեն քո սուրբ եկեղեցին, քո ժողովրդի հետ միասին քեզ առաքեն օրնություն և փառք, հորը և որդուն և սուրբ հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Օրնությամբ բարեբանեք ամենակալ Աստծուն, որ ձեզ հագցրեց փրկության հանդերձ և ուրախության պատմության, իբրև Փեսայի պսակադրեց քեզ, պսակադրեց ձեզ և իբրև հարցի զարդով զարդարեց և ձեր գլխին դրեց փրկության սաղավարդ և անխափան զենք ընդդեմ հակառակորդի, որի համար փառավորում ենք հորը և որդուն և սուրբ հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Եհապաքանան նրանց, իբրև նորակնքվածների երկրպագել է տալիս սուրբ սեղան և սուրբ խաչի առջև ասելով. Անունը Արման եկած լինելով ապաշխարության մկրտության երկրպագություն ենք մատուցում հորը, որդուն և սուրբ հոգուն, որը հրամայում է ծնկել և ասում է աղոտք. Աստված բարձրյալ, կովյալ և փառավորյալ, ահավոր, աեղ, անքննելի, անհաս բոլոր արարածների համար, որ առավել վեր ես քան երկինքները, անտեսանելիների, սերով բեներին, դու ես աղքատացնում և հարստացնում, հարվածում և ինքդ բժշկում, դու ես վտանգվածների սփոփիչն ու քեզ հավատացողներին առողջացնողը, և այժմ Տեր, զազրագործ անօրենությամբ, սաստիկ, վիրավորված, աղտոտված մարմնով և հոգով կանգնած ենք քո սուրբ անվան և սուրբ սեղանի առջև, քո սրտմտությամբ և բարկությամբ մեզ մի հանդիմանիր և մի խրատիր, այլ ընդունիր մեր մաղթանքները և պաղատանքները, որ մատուցում և խնդրում ենք քեզնից։ Բազում հեծեցանքներով, Հայր երկնավոր, որովհետև դու սուրբ ես և միածին որդի ճշմարտության սուրբ հոգուդ հետ միասին ներող, որ մեզ մեղավորներից համար աշխարհ եկար և քո ամենասուրբ բերանով ասացիր, թե երբ մեղավորը դառնա ինձ, նրա չարիքները իմ առջև չեն հիշվելու։ Եվ այժմ Տեր, սրանց չարիքները և անօրենությունները կամա և ակամա գիտությամբ և անգիտությամբ և կամ մեր և սրանց մոռացած որևէ մեղանչում մի հիշիր, քանի որ դու Տեր գիտությունների, որ 99-ին անապատում թողեցիր և մի մոլորվածի հետևից գնացիր, այժմ նայիր քո ծառաների աղաչանքներին և սրանց ապաշխարությունը արդարության գործ համարիր, բայց աչքերն ու ականջները սրանց և մեր բոլորի վրա ճանաչենք քեզ Քրիստոս Աստված և քեզ տանք օրնություն և փառք հորը և որդուն և սուրբ հոգուդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, ամենքին խաղաղություն Աստծուն երկրպագենք։ Աստված բարերար և բազմողորմ,
Քեզ ապավինող քո այս ծառաներին ողորմիր և քո ամենակարող սուրբ աչովդ հաստատուն պահիր սրանց, և տուր իմաստություն սրբությամբ և անբծությամբ գնալու քո սուրբ և անարատ ճանապարհով, և թույլ մի տուր սատանային մարտնչել նրանց հետ ցանկությամբ կամ ձանձրությամբ և կամ բարեգործության պատճառաբանությամբ, այլ քո բովանդակ բարերարությամբ պահիր սրանց հակառակորդի ամենայն մեքենայական հնարքներից և առաջնորդիր աղոթքի և պահքի ճգնության։ Աղաչում եմ քեզ, Տեր, եղիր սրանց համար խրատող հայր և միշտ ապավեն։ Հաջողություն տուր հոգևոր խորհուրդների և աստվածային գործերի մեջ, թողություն շնորհիր քո բարերարությամբ, եթե մեղանչել են խորհրդով և մտքով։ Աղաչում եմ քեզ, բարերար Տեր, տուր ապաշխարություն և արդարացրու սրանց։ Թող սրանք դառնան դեպի քեզ, և ըստ քո անսուտ խոսքի, որ ասացիր, դարձեք դեպի ինձ, և ես ձեզ, և ես կդառնամ դեպի ձեզ, և վաշխ պահանջող պարտապանին սաստեցիր, թե պետք էր ողորմել քո ծառայակցին, ինչպես ես քեզ ողորմեցի, և աշակերտներին ասելով, եթե իսրտե չթողնեք ձեր ընկերոջ հանցանքները, ձեր հայրն էլ չի թողնի ձեր հանցանքները։ Եվ արդ Տեր, բարերար, ես քո անաժան ծառան, ում աժանասիր այս մեծ շնորին, ըստ հրամանի և բազում մարդասիրության գտության, քո թողություն եմ տալիս սրանց հանցանքներին, և օրնում ըստ քո խոսքի և քո բարերար ողորմությամբ արձակում եմ բոլոր մեղքերից, կապանքներից, և հայցում քո առատ ողորմությունից, արձակիր սրանց, ինչպես մի ժամանակ Սիմեոն ծերունուն, որ բան Աստծուտ մարմնով իր գիրկն ընդունեց, և ուղարկիր խաղաղության հրեշտակին պահապան լինելու սրանց ցերեկով և գիշերով, քո սուրբ և ահավոր անվան համար պահիր սրանց սուրբ և անարատ, որպեսզի հաստատուն մնան իրենց ամբողջ սրտով, որոնք իրենց ամբողջ մտքով և զորությամբ եկան խոստովանության, սխճման ապաշխարության և մեղքերի քավության։ Տեր, արժանացրու սրանց քո սրբերի հետ հասնել երկնքի արքայությանը։ Մարդասեր Տեր, որ կանչեցիր քո այդ ծառաներին լուսավորելու հնազանդության վարքով, այժմ ընդունիր սրանց քո մարդասիրության շնորհով, սրբությամբ և արդարությամբ, քանզի քեզ հուսացին և նվիրեցին իրենց անձերը քեզ, Հորը և մեր Պրկչին Հիսուս Քրիստոսին, և շնորհողիդ Սուրբ Հոգուդ։ Տուր սրանց զորություն և իմաստություն, քանզի որ դու ես Տերը կյանքի և ողորմության Աստվածը, ողորմիր քո մարդասիրությամբ։ Աղաչում ենք քեզ Տեր, և խնդրում քո բարերարությունից հեռացրու սրանցից թշնամու բոլոր որոգայթները, օրհնիր քո սուրբ աչովդ և փրկիր ամենայն վտանգից, ազատիր բոլոր մեղքերից, նորոգիր քո սուրբ հոգովդ և խառնիր քո արդարների թվին։ Գտա Տեր մարդասիրությամբդ քո ծառայի աղաչանքներին, քանզի դեպի քեզ Տեր բարձրացրի իմ աչքերը և իմ ձեռքերը դեպի բարեգութ Աստծուդ։ Խոնարհվիր քո ծառայի պաղատանքների խոսքերին, և արժանի արա սրանց նախանձախնդիր լինելու ճգնությանը մեծ են Եղիայի, Սուրբ Հովանես Կարապետի, Սուրբ Լուսավորչի, Երանելի Անտոնի և քո բոլոր սրբերի, որպեսզի սրանց մեջ բնակվեն նրանց առաքինության շնորները, և նրանց աղոթներով և օրհնություններով սրանք հաստատուն քո սրբության սիրո մեջ, սրանք հաստատվեն քո սրբության սիրո մեջ, փրկիր Տեր փորձությունից, անօրենության գործերից և խավարային բոլոր խորհուրդներից։ Շնորհիր խաղաղ կյանք,
այստեղ եւ դուր զորություն քո սուրբ նշանով գնալու իժի եւ քարբի վրայով, ոտնակոխանելու սատանայի եւ հակառակամարտի ամբողջ զորությունը, եւ առաջնորդիր գնալ արդարության ճանապարհն աներկբա հավատով, որպեսզի արժանավոր լինեն հասնելու երկնից արքայությանդ քո բոլոր սրբերի հետ, իբարս ամենասուրբ իերդությանդ հորը եւ որդու եւ սուրբ հոգուդ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Հետո քահանանի ցույց բոլորի, որպեսզի մյուսները եւս հորդորվեն, թողությունը շնորհում, այսպես ասելով. Թող մարդասեր Աստված թողնի ձեր մեղքերը, որոնք գործել եք, թե խոսքով, թե գործով, թե խորհրդով եւ թե մտածությամբ, կամա եւ ակամա գիտությամբ եւ անգիտությամբ, որոնք մոռացել եք կամ ամաչել եք ասել, այդ բոլորը Տիրոջ հրամանով թողնում եմ երկրի վրա ես եւ երկնքում Աստված։ Թող ներվեն ձեր մեղքերը, ինչպես անառակ որդունը, ինչպես սպորնիկինը, ինչպես մաքսավորինը, ինչպես քանանացունը, ինչպես ավազակինը, ինչպես բոլոր մեղանչածներին, յու Տիրոջը դարձածներինը։ Հոգիների բժիշկը, թող բժիշկի ձեր հոգիների ախտը, թող պահի ձեր ոտքերն անպարկեշտ ընթացքից, և թող կրկին զարդարի կոշիկներով ձեր բարձքը, այսինքն մարմնի ծանրություն կրող ծնկները և ազդրերը աստվածային յուղի օծմամբ թող սրբի ու պատսպարի։ Ձեր մոլեգնած ու քարացած սրտերն ու աղիկները թող դառնան ինչպես հեզ գառներինը և ինչպես ողորմաբուն արդարներին հեզացած ու կակղացած։ Ձեր բթացած գլուխները թող արժանի դառնան ստանալու անթարան պսակները, ձեր ականջները, որ լսել են անպատշաճ բաներ, թող արժանի լինեն լսելու այն երանավետ խոսքը, թե եկեք իմ հոր օրնյալներ։ Ձեր աչքերը, որ արատավոր են նայել, թող արժանի լինեն տեսնելու Աստծո լույսը։ Ձեր դատարկաբանած բերանները, թող արժանի լինեն երգելու հրեշտակների երգերը, ձեր քիմքերը, որ ախորժել են ճաշակել արգելված պտուղները, թող արժանի լինեն ճաշակելու Տիրոջ սուրբ մարմինն ու արյունը, ձեր ռունգերը, որոնք մեղքերով մահվան հոտն են ընկալել, թող արժանի լինեն ընդունելու կենաց հոտը կյանքում, ձեր անամոթացած երեսները տիեզերական հրապարակներում թող չամաչեն, ձեր անպտուղ թուլացած ձեռքերը թող բարեգործությամբ Տիրոջ տանն ու մեր Աստծո գավիթներում տնկվեն, ձեր խառնակված ու պղտորված մտքերը թող նմանվեն անամպ ու պարզ երկնքին, ձեր լեռնացած ու բարձրացած մեղքերը թող լինեն ինչպես կապար սուզված ծովի խորքերում, և ձեր անցավոր անձերը թող աղավնիների պես նորապետուր զարդարվեն և համարձակապես թրչեն վեր դեպի ժառանգած արքայությունը։ Ձեր երկրավոր չարչարանքների փոխարեն Տիրոջից ընդունելով երկնային հանգիստը, վայելեք այն Աբրահամի գոգում, մարգարեների դասերում և առաքյալների աթոռներին, ուր բոլոր սուրբերի բազմություններն են, որպեսզի օրնեք և փառավորեք ամենասուրբ իերդությանը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Օրնյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ թող լինի քո անունը, քո արքայությունը թող գա, քո կամքը թող լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է։ Մեր հանապազորդյա հացը տուր մեզ այսօր, և թող մեզ մեր պարտքերը, ինչպես և մենք ենք թողնում մեր պարտապաներին, և մի տար մեզ փորձության, այլ փրկիր մեզ չարից, քանզի քոն են արքայությունը և զորությունը և փառքը, հավիտյանս, ամեն։ Այս տանյաց առաքելական սուրբ եկեղեցի Արարատյան հայրապետական թեմ, մեղավորներին ապաշխարության կանչելու կանոն,
Ի Քրիստոս ննջած բարեպաշտ ծնողներիս մնացական Մինասյանի և Այկուի Մկրտչյան Մինասյանի հիշատակին ողորմի Աստված, ինչպես նաև Ի Քրիստոս ննջած բարեպաշտ ինձ ծնողներիս Բալյան Ժորայի Ովսեփյան Սատիկի հիշատակին, կազմող և սրբագրող Էլմիրա Մինասյան, համբագիր Մարթա Արաբյան, համակարգչային օպերատոր Մարո Սարգսյան, համակարգչային ձևավորում Լևոն Իսրայելյանի Նունե Սարգսյանի, լուսանկարող Հովհաննես Բադալյան, կարդացարման Ժորայ Բալյանը. Գիրքը նախատեսված է խոստովանա հայրերի և ապաշխարության կարգի մեջ մտնող և գտնվող անձանց համար. Ի Հայրապետություն նորին Սուրբոցություն Տեր Գարեգին II-ի սրբազնագույն կաթողիկոսի ամենայն հայոց օրհնությամբ Տեր Նավասարդ Արքեպիսկոպոս Կճոյանի առաջնորդական փոխանորդի Արարատյան Հայրապետական թեմի